Շորջան, բարի երեկո։ Շատ կարճ եմ խոսելու այսօր։ Ով կա online, մի հատ like, չգիտեմ, կամ բարև, կամ ինչ-որ մի բան գրեք։ Մեր երկու վայրկյան սպասենք, մարդիկ հավաքվեն։ Հա, կեսօր ուղիղ եթեր եմ դուրս եկել երկու բանի համար, որպեսի առաջինը։ Նաև առաջ պարզաբանեմ, թե ինչու գնացինք Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան մոտ և ինչու հենց Թրամփին նամակ հանձնեցինք, պատճառը մեր համար ակնհայտ էր, բայց պարզման լիքը մարդիկ կան, որոնք չեն հասկացել, մտածում են կպատասխանի Թրամփը, չի պատասխանի, իրականում նշանակություն չունի կպատասխանի, թե չի պատասխանի, որովհետև մենք նպատակ չենք հետապնդել Թրամփից պատասխան ստանալ, այլ բուն նպատակը նրանն էր, որպեսզի նաև առաջ Ռիչարդ Միլսը, Միացյալ Նահանգների դեսպանը հասկանա, որ մենք գիտենք, որ ինքը գիտի, որ մենք գիտենք, այսինքն մենք շատ լավ հասկանում ենք, ով է Հայաստանում սատարում այլասերվատության տարածումը և քարոզը, և մենք ասացինք, որ մենք ընդհանրապես խնդիր չունենք սեռական փոքրամասնությունների հետ, խնդիրը կա անմազուտ քարոզի մեջ, ինչը ավանդական ընտանիքը ուղղակի ոտնահարում է, ու երեխաների իրավունքը նույնպես ոտնահարվում է, իսկ երկրորդը, որպեսի մեր հասարակությունը ևս տեղեկացված լինի, որ ոչ բոլորն են, որ պատրաստ են լռել ու նայել, թե ինչպես են նրանք իրենց քարոզը իրականացնում, մարդկանց շարի մեջ գցում, շուրնուխի օրինակով։ Մենք չենք սպասում, որպես որ որևիցե պատասխան լինի, մենք շատ լավ գիտենք, որ այդ նամակը կկարդա Միլսը ու կհասկանա, որ Հայաստանում կան ուժեր, որոնք ի վիճակի են հանուն իրենց ավանդույթների հանուն հայկականության պայքարել, անկախ նրանից դա Միացյալ Նահանգների դեսպանատունն է, դեսպանն է, թե ով է, որովհետև իրականում շատ լուրջ աժոտաժեր առաջացել դեսպանատան մոտ, որովհետև ես վստահ եմ, որ առաջի անգամ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ մի խումբ հայ քաղաքացիներ թքած ունեցան գրին քարտ ստանալու հնարավորության վրա և գնացին ու արեցին իրենց քայլը։ Երկրորդ ինչի մասին ես ուզում էի խոսեմ, դա վերաբերվում է ուրբաթորվա ակցիային, մենք ուրբաթորը շարունակելու ենք այս ակցիաների շղթան, պետք է այցելենք Բրիտանիայի դեսպանատուն և ևս մի նամակ նրանց ուղենք, որպեսզի նրանք Հայաստանի Հանրապետությունում լինելով ուրեմն Մեծ Բրիտանիայի դեսպանատունը, այսինքն ներկայացնելով Մեծ Բրիտանիան, չփորձեն իջեցնել այդ դրոշը և բարձրացնել այլասերների LGBT-ի դրոշը, ինչը խախտում է Հայաստանի Հանրապետության ուրեմն գետերոսեքսուալ քաղաքացիների իրավունքները, որովհետև մենք ոչ մեկս չենք ընդգծում, որ մենք գետերոսեքսուալ ենք և ոչ մեկ իր ինտիմի մասին չի խոսում, հետևաբար մենք այդ նամակն էլ կտանենք, կփոխանցենք իրանց, ու երրորդը այսօրվա Բաբլոյանի հայտարարության հետ կապված ուզում եմ անդրադարձ կատարեմ և հիշեցնենք էլի բոլորով Բաբլոյանին, որ եթե ինքը այդքան ազնիվ, ադեկվատ քաղաքական գործիչ է ու Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը համարում է ոչ ադեկվատ և վարչապետին ոչ հարիր, ապա մենք պետք է հիշեցնենք, որ ժամանակին Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ Հանրապետությունում տղամարդ չկա և Բաբլոյանը ոչ մի արձագանք չարեց այդ արտահայտության հետ, հետագայում Սերժ Սարգսյանը հայտարարեց, ինչքան ուզեմ այնքան խփեմ, հա, ու այդ ժամանակ ևս Բաբլոյանը ոչ մի հայտարարություն չարեց, եթե խոսքը գնում է տարակերության մեջ և ինչ-որ բարա արտահայտություններին ուշադրություն դարձնելու, խոսքի ազատությանը, չգիտեմ, խոչընդոտելու և այլն, մենք պետք է հիշեցնենք իրականում, որ տասնյակ տարիներ շարունակ, նրանք են ոտնահարել մարդկանց, շարքային քաղաքացիների և այլախոհների իրավունքները, ոտնահարելով ոչ միայն խոսքի ազատությունը, այլև ինչու ոչ նաև ապրելու իրավունքը, հայրենիքում ապրելու իրավունքը, իրականացնելով սպետակ ցեղասպանություն, այսինքն ստեղծելով ապրելու հետ անհամատեղելի պայմաններ և մարդիկ ստիպված լքել են իրենց հայրենիքը, դա ևս ցեղասպանություն է։ Եվ ինչու՞ ա վտանգը կան Բաբլոյանի հայտարարության, նրանում, որ նա
հստակ ասաց, որ մենք շարունակելու ենք աշխատել, այսինքն Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ ազգային ժողովը պիտի ինքնաբացարկա ներկայացնի եւ նրանք ինքնացրվեն, հա, ասես կոպիտ ասած, նա ասաց, որ մենք պիտի շարունակենք աշխատել, այսինքն նրանք շարունակելու են աշխատել նույն ոճով, ինչ ոճով որ աշխատել են մինչ այսօր, հետեւաբար նրանք ամեն ինչ անելու են, որպեսզի դեմարշներն ու սաբոտաժները շարունակվեն այս կառավարության հանդեպ, հետեւաբար մեր ժողովրդի հանդեպ, որ փորձեց իրականացնել հեղափոխություն, ինչ խոսք սխալն էլ եղել են, բայց ոչ մեկ անսխալական չի եղել գլոբալ որևիցե սխալ, եղել են բաստողումներ, ես բայց վստահ եմ, որ այդ բաստողումները կշտկվեն շատ արագ, իդեմս կադրային քաղաքականության կփոխվեն այն մարդիկ, որոնք այս ընթացքում վարկաբեկել են Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, բայց ամեն դեպքում ժողովուրդ ջան, ես ուզում եմ, որ բոլորդ ստաբ լինեք եւ հասկանաք, որ այսօր այն սաբոտաժային դեմարշային քաղաքականությունը, որ սկսվել է Ռոբերտ Քոչյանի ձերբակալությունից ի վեր, շարունակական բնույթ է կրում, սկսած Հայաստանից դուրս ՀԴ կուսակցության ներկայացուցիչներից, վերջացած ներսում, դա դրա մասին նաև խոսում է հանդիպումը ՀԴ կուսակցության Ռուսաստանի դեսպանի հետ, այսինքն նրանք անմիջապես փորձում են կոպիտ ասած տղաբերել, որպեսի հարցերը դրսով լուծեն, այսինքն նրանք միշտ սովոր են եղել, որ ինչ-որ մեկին պիտի կանչեն, որ այդ մեկը գա ռազմորկե կանի, այդ հարցերը լուծի, հիմա խնդիրը կանում նրանում, որ հայ ազգը կանեց ու ասեց, որ այս խնդիրը ներ հայկականն է, ներ քաղաք, մեր զուտ հայկական խնդիրն է, ու ոչ մեկ իրավունք չունի դրան մասնակցի, մենք ինքներս մեր հարցերը կլուծենք, բայց արի ուտես, որ անգամ ազգային ժողովի նախագահի մակարդակով շարունակվում են սաբոտաժներն ու դեմարշները, ինչ վերաբերվում է դատավորներին, ուրեմն վախեցնելուն, դա վախեցնել չէ, երբ որ դատարանները անցնում են իրենց իրավասություններից, ապա այո, նրանց պետք է կոչ անել, որ խելքները, գլուխները հավաքեն ու բավականին էլ ճիշտ էր այդ ամեն ինչը ասված, ինձ թվում է հերիքա բոլեղա ժողովրդի գլխին սարքեն, այսինքն Քոչարանին բաց թողելով ուրեմն անպատժելիության փայլուն մի օրինակ տեղի ունեցավ Հայաստանում ամենաբարձր մակարդակով, այսինքն եթե պաշտոնյան հանցագործություն է գործում, ապա նա ամբողջովին պաշտպանված այն սահմանադրությամբ, որը կարված էր հատուկ իրենց համար, այսինքն Նիկոլ Փաշինյանը չտեղավորվելով այդ սահմանադրական եւ օրենսդրական հագուստի մեջ, որ կարվել էր հատուկ ուրեմն նախկին իշխանությունների համար, որ նրանք պաշտպանված լինեն եւ յուրաքանչյուր հանցագործությունից խուսափեն, պատասխանատվությունից խուսափեն, ում ուզեն, ինչ ուզեն անեն, ինչքան ուզեն խփեն, ինչքան ուզեն թալանեն եւ այլն եւ այլն, եւ պատասխանատվություն չկրեն դրա համար, հետեւաբար Նիկոլ Փաշինյանը շատ ճիշտ ասեց, որ պիտի խելքները, գլուխները հավաքեն, եթե խելքները, գլուխները կհավաքեն, իսկ դա ցույց կտա վճռաբեկ դատարանի որոշումը, ապա ինձ թվում է ամեն ինչ նորմալ կգնա, եթե չեն անի այն ինչ որ պիտի անեն, ապա ժողովուրդը կանի, ինձ թվում է ազգը դուրս կգա, ոնց որ մի երկու ամիս առաջ դուրս եկանք փողոց ու կկրկնի այն ինչ որ արել է, Միչայլոս Նիկոլ Փաշինյանը վերջին հարավակի ժամանակ մանդատը ստացավ եւ կարող է արդեն գործել հեղափոխական քայլերով, այլ ոչ թե սուպի օրինական, իրավական եւ այլն եւ այլն կոչված ճանապարհներով, որովհետեւ այդ իրավական օրինական ճանապարհները նրանք միայն ու միայն աշխատում են նրանց համար, ովքեր որ գրել են, հետեւաբար նրանք հակաքաղաքացիական են, այսինքն գործում են քաղաքացիների դեմ, այլ ոչ թե իօքուտ քաղաքացիների։ Հիշեցնեմ, նորից եմ ասում, ուրբաթ օրը ժամը 11-ին մենք հավաքվելու ենք, որպեսզի նամակ փոխանցենք Բրիտանիայի դեսպանին կամ ներկայացուցիչներից մեկին, ու խնդիրը նրանում չի, նրանք կկարդան, թե չեն կարդա, խնդիրը նրանում է կանում, որպեսզի մենք բոլորին ցույց տանք, որ մենք շատ լավ հասկանում ենք, ովքեր են Հայաստանի սատարում այդ սատանայի ծառաներին, այդ մարդկանց, ու շարունակելու են, դրանց հետո կգնանք Գերմանիայի դեսպանատուն, իսկ վերջում կգնանք LGBT համայնքի հովանավոր Արմեն Սարգսյանին, որպեսզի ուղարկենք նրան այնտեղ, որտեղից որ նա եկել է, եւ չփորձի Հայաստանի Հանրապետությունում մեր ընտանիքները պղծել իր ընկերների հետ միասին, Elton John-ների միասին։ Խնդրում եմ տարածեք, որպեսզի բոլորը իմանան այս ակցիայի մասին, ուրբաթ օրը ժամը 11-ին
կայցելենք Բրիտանիայի դեսպանատուն եւս մեկ անգամ կրկնեմ, որպեսզի նամակ փոխանցենք եւ ցույց տանք, որ Հայաստանում կան պայքարողներ այլ ասերվածության դեմ, հանուն ավանդական ընտանիքի։ Այսքան է սովորաբար, ժողովուրդ ջան։ Շնորհակալ եմ ուշադրության համար, բարի գիշեր։